էլ տունն է, որ շինել է բարպետ Օհան, ես էլ ծորենը, որ պահած էր էլ տանը, որ շինել էր բարպետ Օհան, ես էլ մուկն է, որ կերել էր էլ ծորենը, որ պահած էր էլ տանը, որ շինել էր բարպետ Օհան. Շինել էր վարպետ Օհանը, ես էլ քուն է, որ գզել էր էլ կատվին, որ բռնել էր էլ մկանը, որ կերել էր էլ ծորենը, որ պահած էր էլ տանը, որ շինել էր վարպետ Օհանը, ես էլ կովն է շեր պոզավոր, որ հարու էր տվել էլ շանը, որ գզել էր էլ կատվին, որ բռնել էր են մկանը, որ կերել էր են ծորենը, որ պահած էր են տանը, որ շինել էր վարպետ Օհանը. Ես էլ աղջիկն է, որ կթել են կովին, որ հարու էր տվել է շանը, որ գզել էր են կատվին, որ բռնել էր են մկանը, որ կերել էր են ծորենը, որ պահած էր են տանը, որ շինել էր վարպետ Օհանը. Ես էլ տղան է, որ ուզել են աղջկան, որ կթել են կովին, որ հարու էր տվել են շանը, որ գզել էր են կատվին, որ բռնել էր են մկանը, որ կերել էր են ծորենը, որ պահած էր են տանը, որ շինել էր վարպետ Օհանը. Ես էլ տերտերն է, որ պսակել էր են աղջկան ու տղին, որ ուզել էր են աղջկան, որ կթել էր են կովին, որ հարու էր տվել են շանը, որ գզել էր են կատվին, որ բռնել էր են մկանը, որ կերել էր են ծորենը, որ պահած էր են տանը, որ շինել էր վարպետ Օհանը. Ես էլ աքլորն է, որ արթնացրել են տերտերին, որ պսակել են աղջկան ու տղին, որ ուզել են աղջկան, որ կթել են կովին, որ հարու էր տվել են շանը, որ կերել են ծորենը, որ պահած են տանը, որ շինել են վարպետ Օհանը. Ահա այսպիսի մի պատմություն. Մուկը կերել էր են ծորեն էլ, կոտոք բռնել էր են մկանը, ում չտես խառ բանն էր։ Հովհաննես Թումանյան, վարպետ Օհան, ես ձեզ հետ առաջին տեսարանցի Յաննան էր։